88 թվականին Աղվանստանից պատերազմից վերադարձած օտարի հողում հերոսացած իր ազգի համար իմ թուրքի դուշման, իմ դուշման Վարդան Ստեփանյանը երթվեց, ասաց առաջինը պետք է մտնեմ Շուշի ու Լաչինով տուն պետք է գամ։ Ընկերները խելագար անվանեցին։ Այսօր այս պահին որդիս մագլցում է ժայռերով, քարերով իր մարտական ընկերների հետ։ Առաջիններից մեկը մտավ Շուշի, ազատագրելուց հետո Ղազանչոց եկեղեցու 4 բոլորը համբյուրելուց հետո մի պահ Վարդանին կորցնում են։ Վարդանը գին ու շիշը վերցրած մտնում է հայկական գերեզմանները, կաթիլ կաթացնում ու բարձր գոռում մեր պապեր Շուշին ազատագրված է, հանգստացեք։ Հաղթեց Շուշին, մի ցանկություն կա, գուցե բոլորի մոտ, Շուշին թող դառնա համայն հայության մայրաքաղաքը եւ Շուշի գլխավորությամբ ղեկավարվել օտարի ոտքերի տակ տնքացող, օտարին կերակրող, մեր հողերը, մեր հերոս որդիների, մեր երիտասարդների շնորհիվ իրենց հզորությամբ հաղթանակով ցանկություն կա տուն բերելու, ինչպես Շուշին ողջ Արցախ աշխարհը։ Շնորհակալություն։ Կենական պատերազմի ժամանակաշրջանում ծնվել եմ, որդիս կամավոր մեկնեց Աղվանստանի պատերազմի մասնակցելու, պետք է գնար խորհրդային բանակ, դիմեց եւ ինձ հայտարարեց ազգիս զավակների փոխարեն ամանչում եմ, գնում են դառում հնոցապան եւ շինարար, դարավոր թշնամի ունենք, զինվոր չունենք, ուր էլ գնամ, ես չեմ ծխելու, դու չես լացելու։ Որդիս իրա խոսքի տերներ 2 տարի կռվեց, կարմիր շքանշանով պարգևատրվել է Աղվանստանում, վերադարձավ 88 թվականին իր երջանիկ պահն էր, միջանցքում հայտարարեց մայր քո մահը ինձ հետ չի պահի, քեզանից թանկնել կա, դա իմ ազգն է։ Ուզում եմ այստեղ շնորհակալություն եւս մեկ անգամ այս հաղթանակի օրը որդու շնորհակալություն հայտնեմ, որ որդու զինվորն է մեղել, միջև այսօր իմ փոքր տղայի հետ ու մանկավարժ աղջկաս հետ թանգարանով ապագա վաղվա հաղթանակների համար սերունդ եմ դաստիարակում եւ դաստիարակել եմ այն ժամանակ, որ ջոկատներով երգով եմ ճանապարհել, զենքի փոխարեն, գրիչի փոխարեն երգն էր հաղթում, այստեղ կան որդուս մարտական ընկերները, գեներալները, դե ինչ խոսք, իրենց հրամանատարական կազմն են ներկայացրել, երգը հաղթեց, երգը զենք էր, երգը հաղթանակ էր, երգը ուժ էր մեր թշնամու դեմ, 15 թվականից եկած, դեռ 95 թվականից, միջև այսօր մի խնդրանք, թող հայոց մայրերը դեռ չծնված իրենց երեխաներին եւ օրորոցի երեխաներին երգեն հայրենասիրական երգեր, հաշվի առնելով մեր աշխարհագրական դիրքը եւ մեր շրջապատող մեր ազգի թշնամիներին, փառք ու պատիվ այն տղաներին, որ դեռ զենք չունենալով առանց զենքի երգեցին, զենքով երգեցին ու այսօր մեր սահմանները պահող հայոց բանակին իր հրամանատարական կազմով, այսօր մեր լավագույն երիտասարդությանը, իմ հպարտ ու հաղթող ազգին, փառք ու պատիվ մեր հաղթանակներին, մենք դեռ հաղթանակներ ունենք, շնորհակալություն։ Մարգարիտներն
ինչպես խոսքերը հորդեն անզորեն դարձյալ քեզ գովասանք տալու մեր սուրբ մատուրում քո բուրվարած պարքեր ով հայոց մայրեր դու կանգուն շայրեր ասկի սարկերը մանկան հույս ավար մայրեր դուք սրբացած վիշտը կամահրած երկնարակ սիրո ավերշացած արյուծար կաններ սարուցորեր հսկով չախրող արծիվներ նախնյաց կամ չվատեր հոգու մեջ վարդած հարգել եք հայրենի զավակի բասկան ով հայոց մայրեր դուք կանգուն շայրեր ասկի սարկերակ մանկան հույս ավար մայրեր դուք սրբացած վիշտը կամարած երկնարակ սիրո ավերշացած շովար յական սեսնով եմ մեր հոգին կուր սիրով իշտեցվել դուք եք մեզ հույս տվել լուսավայլ բարին աստծո որդին ձեզնից է ծնվել ով հայոց մայրեր դուք կանգուն շայրեր Սարկերակ մանկան հույս ավար մայրեր դուք սրբացած վիշտը կամահրած երկնարակ սիրո ավերշացած ով հայոց մայրեր դուք կանգուն շայրեր ասկի սարկերակ մանկան հույս մայրեր դուք սրբացած վիշտը կամարած երկնարակ սիրո ավերշացած օտար ափերին թափառող մեր երիտասարդությանը, մեր հայ ժողովրդին ինձ թվում է, որ երկոցը տուն է հրավիրում, ուժ է տալիս, հոգու սնունդ է տալիս, հպարտություն է տալիս։ Ես ուզում եմ որպես մայր ձեր շնորհակալություն հայտնեմ, որ այս բեմը հաղթանակ է, որ ձեր երաժիշտների հետ ձեր ընտրած ու մեր լավագույն պատերազմով անցած տղաների հետ միասին դուք ավելացնում եք, վերացնում եք այն քաղցը, որ տիրում է հայոց աշխարհում։ Ուզում եմ ազգս ուժեղանա, ուզում եմ մեր երիտասարդությունը հասկանա, ուզում եմ մեր մայրերը այս հողի վրա սերունդ դաստիարակեն, ուզում եմ ազնիվ ճանապարհներով մեր տղաների, մեր եռաբլուրների,
հաղթանակները պաշտպանեն ու թող իրենց երգը հնչի հաղթական, ոչ պարտական։ Պարտվելը մեր ազգի համար չէ, մենք հաղթել ենք աննախադեպ ողջ աշխարհի խոշոր պետությունների առաջ, որ կանք կմնանք, մեր երգն էլ է ուժ, մեր երգն էլ է զենք, ու չեմ ուզում ասեն փոքրաթիվ ազգը, մենք հոգով ուժեղ ազգ ենք, մենք հպարտ ենք, մեր հողը մեզ կրակրում է, այս գառնանը թող այս հողի վրա սերունդները շատ ծնվեն, թող այնպիսի հաջողություն լինի իմ ազգի մեջ, վերջը ոտքի կանգնենք 88 թվականի նման, պաշտպանենք մեր հայրենիքը, մեր հողը, մեր սրբությունները, մեր շիրիմները, մեր հաղթանակները ապացուցենք ու մտածենք, որ կանք կմնանք։ Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն ձեր ուժին ու երգին, շնորհակալություն մեր տղաներին, որ եւ երգով հաղթանակեցին, եւ այսօր հաղթանակների համար երգերով են պատրաստում։ Փառք ու պատիվ ձեզ եւ ձեր երիտասարդ ընկերներին, մեր հաղթող տղաներին, հայոց բանակին, թող անամպ երկինք լինի, թող հայոց հաղթական երգը հնչի բոլոր բեմերին։